Ողջունում եմ կրկին անգամ, այսօր ուսումնասիրել ենք հայտնություն 5-րդ գլուխը։ Մինչ այդ կցանկանայի կարդալ Երեմիա 17:12-ը, որտեղ ասում է. «Փառքի աթոռը բարձր սկզբից մեր սրբարանի տեղը»։ Այսինքն ամենասկզբում Աստված, երբ որ ցանկանում էր ստեղծել ամբողջ արարչությունը, հենց այդ սկզբում նա բարձրացրեց իր համար մի մեծ գահ, որով դա դրեց սահման հավիտենական էակի և ստեղծված էակների միջև։ Եվ դա սրբարանի տեղում է, այսինքն երկնային սրբարանում, մի մոլորակում տիեզերքում, որտեղից ղեկավարվում է ամբողջ տիեզերքը, Աստված իր համար գահ դրեց, որից բարձր միայն անսկիզբ էակն է, իսկ նրանից ներքև օրենքի մեջ գտնվում են բոլոր սկիզբ ունեցող և ստեղծվածները։ 5-րդ գլուխ այսպես է սկսվում. «Եվ աթոռի վրա նստողի աջ ձեռքում մի գիրք տեսա, որ ներսևանց և դրսևանց գրված էր 7 կնիկներով կնքված»։ Բավականին բարդ համար է թարգմանիչների համար, որովհետև այստեղ ասում է, որ աթոռի աջից, ոմանք թարգմանում են աջ ձեռքում, ոմանք թարգմանում են աջ կողմում, գահի դրված էր մի գիրք, այսինքն մի մագաղատ, որը ներսևանց և դրսևանց գրված է։ Ներսևանց և դրսևանց գրված էր 10 պատվիրանները, որ երկու քարե տախտակների վրա էր, երկու կողմից էր գրված էր։ Այդ մեկ, երկրորդը, ոմանք ասում են ներսևանց գրված, դրսևանց արդեն կնքված։ Այստեղ մի կարևոր բան կա, որ հնարավոր է այդպես էլ լինի։ Բայց մենք հույս ունենք, որ գրվածը այնքան շատ է, որ երկու կողմից էլ կա գրություն։ Ինչ է այդ գիրքը, տարբեր դարերում տարբեր մտքեր են եղել։ Դա 5 տակարանն է, դա հրեաների պատմությունն է, որը կնքվեց և բացվեց Հիսուս Քրիստոսով։ Դա բոլոր փրկվածների անուններն են, դա տիեզերքի ղեկավարման օրենսգիրքն է, դա ապագան է, դա անցյալը և ապագան է, դա բոլոր փրկվածների անցած ճանապարհն է։ Վերջը, տարբերակները շատ են, դա հայտնություն գիրքն է, որովհետև հայտնություն առաջին համարում գրված է, որ այն հայտնությունը, որ հայրը տվեց նրան, այդ գիրքը, ոմանք ասում են դա 6-11-րդ գլուխներ են, տարբերակները շատ են, և մենք էլ կընդունենք հենց այդ շատ տարբերակը, որ այդ գրքում ամեն բան կա։ Եմ մի զորավոր հրեշտակ տեսա, որ մեծ ձայնով քարոզում էր, քարոզել բառը նշանակում է հրատարակել, թագավորի ասածը հրատարակել, որովհետև եթե քարոզել է Քրիստոսը դժողքում, այդպիսի մի թեմա ունեմ, որտեղ այդ քարոզել բառը մեկնաբանվում է, ով է արժանի բանալ այս գիրքը և սրա կնիկները լուծել։ Շատերը ասում են այն ժամանակ, երբ որ մի մարդ գնում էր ինչ-որ ագարակ, ինչ-որ մի տարածք կամ ինչ-որ բան, նրան տալիս էին այդ վկայականը տարածքի, և նա պետք է, քանի որ ինքը արժանի, ինքն է առել, ինքը ջարդում էր, և այդ տարածքը այդ օրվանից դառնում էր նրա սեփականությունը, որպես նշան, այսօր դա անում են կարմիր թելով և կտրում են, հա, որ բացումը արվել է։ Ով է արժանի, և ոչ ոք չկար, ոչ երկնքում, ոչ երկրում, ոչ էլ երկրի տակ։ Այստեղ մի կարևոր բան կա, որ տեսնում ենք, որ Հայր Աստված ինքն էլ կարծես, թե արժանի չէ ֆիզիկապես դա բանալու։ Հոգևոր իմաստով, այո, նա այդ փրկության ծրագիրը արել է և կարող է դա բացել։ Եվ Հովանեսը, հասկանալով, որ այստեղ տիեզերական երկրի համար կարևոր, փրկության համար կարևոր բան կա, և դրա համար նա սկսում է շատ լաց լինել, շատ լաց լինում էր նաև Հակոբը, երբ որ իմացավ, որ իր Հովսեփ որդին մահացել է, ինչպես նրան խաբել էին, հա, և ոչ մեկ չէր կարողանում բացել, նայել նրա մեջ, դրա մասին նաև ուխտի տապանակում էր, որ ուխտի տապանակը ոչ մեկ իրանք չուներ բացել և 10 պատվիրանների մեջ նայել, և ոչ մեկ չէր կարողանում կարդալ։ Զարմանալի է այն փաստը, որ չնայած այդ գիրքը դրսևանցել էր գրված, բայց ոչ մեկ չէր կարողանում կարդալ։ Եվ երեցներից մեկ ասեց, լաց մի լինիր, այսինքն դադարիր լացելուց, որովհետև ահա հաղթեց առյուծը, որ Հուդայի ցեղիցն է, Դավթի արմատը, որ գիրքը բանա և նրա 7 կնիկները բացի։ Պետք է լինի մի մարդ,
որը նաև անսկիզբ էակ է, որը կարողանա լինի արժանի բացելու, պիտի լինի դավթի արմատից, այսինքն թագավորական ցեղից։ Ինչու համար, այդ մարգարության մասին նաև խոսում է Հռոմեացի 15-ի 12-ում, որտեղ Պողոս Առաքյալը մեջբերում է Եսայայից, եւ դարձյալ Եսայան ասում է. Հեսեի արմատը կլինի, եւ նա որ հեթանոսների համար իշխան կկանգնի, նրան հույս կդնեն հեթանոսները։ Այստեղ ասում է, որ ընդհանրապես հрьяաների համար թագավոր ասածը դա վերաբերվում է միայն Դավիթ թագավորին։ Իսկ երկրորդ Դավիթը երբ որ գա, ամբողջ Աստուածաշունչը դրա մասին է ասում, անգամ Հիսուս Քրիստոսին ասում էին Դավթի որդի, որը նշանակում է, որ ամբողջ երկիր մոլորակը թե հեթանոսներին, թե հрьяաներին ինքը թագավոր կլինի։ Դավթի արմատը, որ գիրքը բանա եւ նրա 7 կնիկները լուծի։ Ես տեսա եւ ահա աթորի մեջ եւ 4 կենթանիների մեջ եւ երեսների մեջ մի գառն կանգնած մորթվածի նման, որ 7 եղջյուր ուներ եւ 7 աչք, որ Աստծո 7 հոգիներն են, որ ուղարկում են երկիրը։ Ուրեմն գահի առաջ եւ 4 կենթանիների, նայ գահի մեջ, մեր մոտ գրած աթորի մեջ, աթորի մեջ ավելի ճիշտ երևի թարգմանում են այսպես, աթորի միջև եւ 4 կենթանիների միջև, այսինքն այդ ամենասուրբ տարածքում Հովանեսը պատկերացնում է, որ նա պիտի տեսնի առյուծին Հուդայի ցեղից, բայց շրջում է տեսնում մի գառ, որ այստեղ զարմանալի բան է, կանգնած մորթվածի նման, որովհետև նոր էր դեռ մորթված, նա նոր է դեռ բարձրացել երկինք։ 40 օր Հիսուս Քրիստոսը մնաց երկրում, որից հետո բարձրացավ մեծ փառքով երկինք, եւ դա ամբողջ տիեզերքը դղրդեցրեց։ Եվ գառը կանգնած է մորթվածի նման, եւ 7 եղջյուր ուներ եւ 7 աչք, որ Աստծո 7 հոգիներն են, որ ուղարկում են երկիր։ Գառ ունի 7 եղջյուր, 7 եղջյուրը նշանակում է իշխանության կատարելություն, Աստծաշնչում եղջյուր բառը նշանակում է, որ իշխանություն ունի, ինքը շատ բարձր է եւ վե։ 7 աչքերը դա 7 հոգիներն են, 7 հոգիները մեր մոտ գրված է մեծ ատառով, որը խորհրդանշում է Սուրբ Հոգուն։ Հիսուս Քրիստոսի 7 հոգիները, դրանք որոնք են, Եսայա 11-րդ գլխում, որտեղ ցույց է տալիս, որպես նրան եկող թագավոր, այսպես է ասված. Եվ Հեսեի բնից մի շարավիղ է դուրս գալու, այսինքն մի ծիլ, ըստ երևույթի Մանասե թագավորից հետո կտրվեց թագավորական դինաստիայի այդ ծառը, եւ միշտ կար մարգարեություններ, որ դուրս է գալու ծիլ, կանցնեն հազարամյակներ, չգիտեմ ինչքան ժամանակ, եւ Մեսիան կգա Դավթի որդին, որ այդ կտրած ծառի բնից կողքից մի փոքր ծիլ է դուրս գալու, մի շարավիղ, մի ընձյուղ է բուսնելու նրա արմատներից, եւ նրա վրա կհանգչի տիրոջ հոգին, իմաստության, հանճարի հոգին, խորհրդի, զորության հոգին, գիտության եւ տիրոջ երկյուղի հոգին, եւ նրա ախորժանքը տիրոջ երկյուղն է լինելու։ Նա իր աչքի տեսածի պես չի դատի եւ ոչ իր ականջի լսածի պես։ Նրա բերանում գավազան կա, շուրթերի հոգով կմերցնի ամբարիշտին, եւ դրանից հետո ներկայացում է մի փոքր երեխա, ման կգա եւ արջը, գայլը գարի հետ ման կգան, մի փոքր երեխա ձեռքը կմցնի օծի բունը եւ օծը նրան չի կծի։ Այստեղ ներկայացված է Հիսուս Քրիստոսի թագավորությունը։ Այստեղ ասում է 7 հոգիները, Հիսուս Քրիստոսի 7 հոգիները այդ 7 կատարյալ Սուրբ Հոգու դրսևորումներն են։ Եվ նա եկավ եւ գիրքն առավաթորի վրա նստողի աչի ձեռքից, եւ երբոր գիրքն առավ, 4 կենթանիները եւ 24 երեսները ընկնում էին գառի առաջին, եւ ամեն մեկը ունեն քնար եւ ոսկի բուրվարներ խնկով լիքը, որ սուրբերի աղոթքն է։ Այստեղ ասում է, որ ինչքան է կարևորվում մեր աղոթքները, որովհետև երկնքում բուրվարը կամ ամանը լցված ծե սուրբերի աղոթքով, որոնք քնարները ձերքին եւ ոսկի այդ բուրվարները նրանք ներկայացնում են Աստծո առաջ այդ աղոթքները, ընկնում էին գառի առաջ։ Ինչ է երկրպագությունը թեմայում խոսում եմ նրա մասին, որ նաև հայտնություն գրքում չի
չի կարելի ոչ մեկի առաջ ընկնել։ Միայն Աստծո, Հիսուս Քրիստոսը ինչ ասեց, Սատանային ասեց, երկրպարգել կարելի է միայն Աստծուն։ Երբ որ Հովանեսը երկու անգամ հայտնություն գրքում ցանկացավ ընկնել հրեշտակի առաջ, Գաբրիել հրեշտակի ամենաբարձր կարգի հրեշտակի առաջ, ինչ ասեց նրան, ասեց, ես ծառայեկից եմ, ես ով եմ, ես ստեղծված ծառայող եմ Աստծո, իսկ այստեղ գարի առաջ ընկնում եւ երկրպագում են, եւ դա մեղք չի համարում, որովհետեւ գարը այն սահմանագծից վեր է, ոչ ստեղծված էակ։ Շարունակությունը, եւ նոր երգ էին երգում եւ ասում, ամեն անգամ Աստաշնչում ինչ-որ ապրումներից եւ փրկությունից հետո միշտ երգ է ծնվում։ Շատերը, երբ որ երգիչներ, երբ որ գրում են երգեր, միշտ երգելուց առաջ ասում են, այս երգը ծնվեց այս դեպքից հետո։ Այն ժամանակ, երբ որ Աստված փրկություն է գործում մարդու կյանքում, նրա շուրթերից լսում է նոր երգ։ Արժանի ես առնելու այդ գիրքը եւ դրա կնիքները բանալու, որովհետեւ մորթվեցիր եւ քո արյունով մեզ գնեցիր Աստծո համար, ամեն ցեղից, լեզվից, ժողովրդից եւ ազգերից։ Շատ քրիստոնեական երկրներում, ինչպես նաեւ Հայաստանում, մտածում են, եթե հայ են, ուրեմն քրիստոնյա են, եթե քրիստոնյա են, ուրեմն Աստծուն են, եթե Աստծուն են, ուրեմն փրկված են։ Իսկ այստեղ ասում է, նրանք, ովքեր Հիսուս Քրիստոսի արյունով են գնվել, մաքրվել, նրանց, ում համար մորթվել է Հիսուս Քրիստոսը, ինչպես գառ, այս հատվածում նա եւ գառ է, եւ քահանա, իր կյանքն է տվել ամեն ցեղի, լեզվի եւ ժողովրդի համար, այստեղ հույս կա բոլոր ցեղերի համար, որ բոլորս էլ կարող ենք, որտեղ մենք հայերս հիմքով հեթանոսներ ենք, դրա համար մեզ համար է հույս կա, որ փրկվենք, եւ մեր Աստծո համար մեզ թագավորներ եւ քահանաներ արեց, մեկի իննում հայտնություն գրված է դրա մասին, եւ երկրի վրա թագավորություն կանենք, եւ տեսա եւ շատ հրեշտակների ձայն լսեցի աթոռի 4 կենթանիների երեսների 4 կողմով, եւ նրանց համարներ բյուրերի բյուր եւ հազարների հազարներ։ Բյուր բառը հայերենում նշանակում է 10,000, առաջին իմաստով, նաև այստեղ միլիարդ բառն է, որը նույնպես նշանակում է 10,000, ըստ երևույթի խոսքը գրում է 10,000-ի մասին, հայկական վեպերում գրված է զորք, հազարավոր զորք եւ բյուրավոր զորք, այսինքն 10,000 զորք կար այդ գնդում։ Այստեղ ասում է, հրեշտակները նրանց 4 կողմով էին, այստեղ մի կարևոր բան է ասվում, հազարի հազարը դա 1,000,000 է, հազարների հազարները դրանք անթիվ են, բյուրի բյուրը դա 100,000,000 է, հա, բյուրերի բյուրը դա անթիվ է, դրա համար Աստծո հրեշտակները անթիվ եւ անհամար են երկնքում, որոնք ուղարկվում են երկիր, որպեսի մարդկանց կյանքը փրկեն։ Նաև Սատանայի զորքն է շատ մեծ, որտեղ լիգիոն է միայն եղել մի հոգու մեջ։ Մենք վախենալու բան չունենք, որովհետև Աստծո պաշտպանող հզոր էակները այսօր մեզ հետ են, որ մեծ ձայնով ասում էր, արժանի ես մորթված գառն առնելու զորություն, հարստություն, իմաստություն, կարողություն, պատիվ, փառք եւ օրհնություն։ Այստեղ 4 գլխում հորը ասում են 3 փարքի խոսքեր, իսկ այստեղ գառին ասում են 7 փարքի խոսքեր։ Շատերը ասում են հայտնության գրքում Աստվածաշնչում, որտեղ երկնային է 3-ը, որտեղ երկնային է 4-ը, եւ դրա համար որտեղ հանդիպում է 7, դա նշանակում է մի բան, որը առնչվել է եւ երկնայինի հետ, եւ երկրայինի հետ։ Դրա համար այստեղ Հիսուս Քրիստոսը գառը արժանի է նրա առաջ երկրպագում են, եւ 7 բաներ են ասում, ինչը նա կարող է կրկին ձեռք բերել։ Եթե հիշում եք, Հիսուս Քրիստոսը իր աղոթքում միջև երկին գնալը, նա Հովանես 17-րդ գլխում ասում է. «Փառավորիր ինձ, Հայր, քեզ մոտ այն փառքով, որ աշխարհի սկզբից ես ունեի»։ Նա էլի վերականգնում է իր գահը։ Եվ ամեն ստեղծված, որ երկնքում է, եւ երկրի վրա, եւ երկրի տակ, եւ ծովում, եւ նրան ամենը, որ նրա մեջ են։ Լսեցի, որ ասում են, աթոռի վրա նստողին գառին լինի,
աթոռին նստողին եւ գառի լինի օրհնությունը, փառքը եւ կարողությունը։ Այստեղ մենք տեսնում ենք նոր սկիզբ հոր եւ որդու համար, որոնք նստած են երկուսն երկնային գահի վրա, որոնք ղեկավարում են ամբողջ տիեզերքը։ Նրանց լինի օրհնությունը, ամեն օրհնության խոսք պիտի նրանց լինի, փառքը պիտի նրանց լինի եւ կարողությունը կամ զորությունը գործի մեջ։ Հավիտյանս հավիտենից նրանք էակները պիտի ղեկավարեն տիեզերքը։ Եվ 4 կենթանիները ասում էին ամեն, եւ 24 երեսներ կան եւ երկրպագություն արին նրան, որ կենթանի է հավիտյանս հավիտենից։ Այստեղ մենք տեսանք ինչպես է տիեզերքում, ամբողջ տիեզերքում կամ մի գահ, նրա 4 կողմում կամ նրա գահի տակ գտնվում են 4 քերովբենները։ 4 քերովբենների դեմը կանգնած էր Հիսուս Քրիստոսը 4 7 աչքերով։ Կամել այստեղ ասում է 7 ղամբարներ, որ Աստծո հոգիներն են։ Սուրբ հոգին է գտնվում գահի առջև եւ Հիսուս Քրիստոսը այս պահին։ Շարունակության մեջ մենք տեսնում ենք, որ հետո նստած են 24 երեսները, դրանից հետո բոլոր հրեշտակները եւ ամբողջ տիեզերքը, նրանք ովքեր երկրի վրա են, երկնքում են, երկրի տակ են, երկրի տակը ըստ երևույթի նրանք են, ովքեր մի օր պիտի մահացած են եւ պիտի հարություն առնեն։ Բոլորը չարթե բարի պիտի ընդունեն, որ հայր եւ որդուն է միայն արժանի փառք տալ։ Դրա ցուցակում կլինեն նաեւ դևերը եւ չար մարդիկ, ովքեր են կած երկրպագելու եւ ասելու են արժանի ես դու եւ քո թակավորությունը ճշմարիտ է։ Այստեղ ասում էր, որ հոգին, որ ուղարկվում է երկիր, գործ կառաքելոցում է դա հանդիպում եւ բազում տեղերում, որտեղ ասում է, որ Հիսուս Քրիստոսը օրինակ Գաղատացիսում ասում է՝ «Գերի առավ գերությունը եւ պարգևներ բաժանեց»։ Հիսուս Քրիստոսի հաղթանակով է Սուրբ Հոգին այս երկրում երկիր իջել։ Գործ կառաքելոց երկրորդ գլուխ, օրինակ, տեսնենք ինչ է ասում դրա մասին։ Վերելավ երկինքը, աջ կողմը նստեց եւ հայրն ասեց. «Միչեք քո թշնամիները քո ոտքերի մոտ կբերեմ»։ Արդ Աստծո աչովը բարձրացած եւ Սուրբ Հոգու խոստումունքը հորից առած թափեց այս, որ դուք հիմա տեսնում եւ լսում եք։ Գաղատացիսում այսպեսի խոսքեր է ասում. Այսօր մենք հորը ասում ենք Աբա Հայր, որովհետև Սուրբ Հոգին, որ ուղարկված է երկիր, նա է մեր միջոցով ասում դա հորը։ Զաքարիայում ենք տեսնում, որտեղ Հիսուս Քրիստոսը առաջի գլխում ձիու վրա գալիս է եւ նրա հետ էլի ձիավորներ, որոնք նրանք են, ովքեր իշնում են երկիրը եւ ղեկավարում։ Հիսուս Քրիստոսի մահից եւ հաղթանակից հետո երկիրը իջել Սուրբ Հոգին, եւ դա եղել է Պենտեկոստեի օրը։ Այսօր Սուրբ Հոգին երկրի վրա է եւ նրանով է եկեղեցին կանգուն եւ կա։ Պատկերացրեցինք ամբողջ վիճակը, ամբողջ դրությունը, դա նման է այն բանի, որ ասեցինք Հովանես 7 եկեղեցիներին. Շնորհք լինի ձեզ խաղություն նրանից, որ եւ որ գալու է, եւ այն 7 հոգիներից, որ նրա աթոռի առաջին են, այն 7 խամբարները կամ այն 7 եղջյուրները Հիսուս Քրիստոսի եւ Հիսուս Քրիստոս հավատարեն վկայից։ Թող Աստված օրհնի, որպիսի բարդ 6-րդ գլուխը կարողանանք ինչ-որ ձևով քննարկել, սերտել եւ որոշ դասեր առնել։ Հաջողություն։